Ազգային ժողովը շարունակում է 8-րդ գումարման 6-րդ նստաշրջանի հերթական նիստի աշխատանքները։ Նախորդին քննարկված եւ առաջին ընթերցում զեկուցվող հարցերի քվեարկությունից հետո օրենսդիրն անցնում է օրակարգային զեկույցներին։ Կխստացվեն ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների եւ ինժեներական կառույցների վնասման եւ ճանապարհից օգտվելու կարգի խախտման դեպքերում սահմանվող պատասխանատվության միջոցները։ Որպես զսպող մեխանիզմ առաջարկվում է եռապատկել տուգանքների չափը։ Նախագծով առաջարկվում է եռապատկել ընդհանուր օգտագործման ավտոմբիլային ճանապարհների վնասման օգտվելու կարգի խախտման համար օրենսությամբ նախատեսված պատասխանության միջոցները, ճանապարհներին երկաթուղային գծանցերին, ճանապարհի ինժեներական կառույցներին վնասնելու դեպքում նախատեսված 25-ապատիկից սահմանելով 75-ապատիկ, նույն արարքները, որոնք եթե դրանց հետևանքով անձի առողջությանը պատճառվել է թեթև վնաս 30-ապատիկից սահմանել 90-ապատիկ, իսկ ճանապարհներից օգտվելու կարգի խախտման դեպքերում օրինակ ինչպիսիք կողային առուները ворոկման նպատակով օգտագործելը, ինժեներական շինությունները, կամուրջները, ճանապարհային նշանները, կանաչ տնկիները վնասելը, ախտոտելը, նախատեսված 40-ապատիկից սահմանել 120-ապատիկ։ Արթուր Խաչատրյանը հետաքրքրվեց, թե տուգանքների չափն ընտրելուց ինչ չափորոշիչներով են առաջնորդվում։ Բաբկեն Թունյանն էլ մտքերի փոխանակության ժամանակ անդրադարձավ հարցին. Երբ մենք մեր գործընկերների հետ քննարկում ենք տարբեր իրավախախտումների վերաբերյալ տուգանքների չափերը, մեզ համար ամենակարևոր հանգամանքները, գործոնները հետևյալներն են, որ տնտեսվարողին կամ քաղաքացուն կամ անձին ձեռնտու չլինի տուգանքը վճարել ու շարունակել է գործունեությունը կատարել, այսինքն տուգանքը պիտի լինի զսպող, ոչ թե լինի միջոց, որով պետական բյուջե փող կլցվի։ Գեղամ Նազարյանը հույս հայտնեց, որ օրենքը կկիրառվի եւ ոչ թե ձևական բնույթ կկրի։ Ես վստահ եմ, այս օրենքը եւս չի գործելու, որովհետեւ եթե գործեր ինչն էր խանգարում, որ գործեր միջև հիմա իրականացվող տուգանքների չափով։ Ես դեռ միջև հիմա չեմ տեսել կամ չեմ լսել, որ օրինակ Երևան Իջևան ճանապարհին ինչ որ սունկ, չգիտեմ, եգիպտացորեն, չգիտեմ ինչ վաճառող, ինչ-որ մեկը, որը հենց վաճառքը իրականացնում է ճանապարհի վրա, տուգանված լինի։ Ես այս մեր քննարկումները ուզում եմ հասկանամ իմաստ ունի, թե ուղղակի ժամանակ ենք ծախսում, ձևացնում ենք, որ օրենք ենք ընդունում, ինչ-որ խնդիրներ ենք լուծում։ 2018 թվականից ուժը կորցրած է պաշտոնատար անձանց պատվիրակությունների եւ նրանց ընտանիքի անդամների օդանավակայաններից օգտվելու կարգը։ Նոր նախագծով առաջարկվում է օրենսդրական կարգավորմամբ հաստատել պաշտոնական սրահից նրանց օգտվելու կարգը։ Վերնշված կարգավորելու նպատակով անհրաժեշտություն է առաջացել պաշտոնատար անձանց գործունեության ապահովման սպասարկման սոցիալական երաշխիքների մասին օրենքի 7.3 հոդվածը լրացնել նոր մասով, սահմանելով, որ օդանավակայանների պաշտոնական պատվիրակությունների սրահից օգտվող օդարկա պատվիրակությունների Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց սպասարկման կարգը, ինչպես նաև այդ սրահից օգտվող օդարկա պատվիրակությունների եւ ՀՀ պաշտոնատար անձանց ցանկը, որը կսահմանվի վարչապետի որոշմամբ։ Մաքսային փոստային կապի եւ սուրհանդակային կապի օպերատորները, որոնք ըստ օրենքի ունեն էլեկտրոնային համակարգեր, այսուհետև ամբողջական հասանելիություն կտան մաքսային մարմիններին։ Լիցենզիայի մասին օրենքով արդեն նախատեսում ենք, որ այս ամեն ինչը չանելը կհանգեցնի լիցենզիայի կասեցման։ Ինչու է դա անհրաժեշտ այս տեղեկատվության հավաքագրումը, քանի որ ինչ երևի թե ձեր մոտ է կլինեն որոշակի ծանոթներ, երբ որ օրինակ բարձրացնա, որ մաքսայինը որոշակի ապրանքը պահելա առանց հիմնավորման, այսինքն թվում է թե մի փոքր բան են պատվիրել, բայց մաքսայինը պահելա լրացուցիչ հսկողություն անելու համար։ Այս ամեն ինչի հիմնականը պայմանավորված է լինում նրանով, որ մաքսային մարմնի մոտ առկա չի լինում պատշաճ փաստաթղթային հիմնավորումներ նախորոք այդ հսկողությունը իրականացնելու համար։ Մասնավորապես մենք նախատեսում ենք օրինակ այս տեղեկատվության հարթակների հիման վրա ստանալ ապրանքների ինվոյսներ։ Փոփոխություններ են նախատեսվում նաև պետական նպաստների մասին օրենքում։ Ընտանեկան եւ սոցիալական նպաստի, ինչպես նաև հրատապողությունը դիմումի հիման վրա վճարել կանխիկ եւ կամ անկանխիկ եղանակով, ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակումով կամ ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակումով անձանց, սա հավասարեցնում ենք ներկայումս առաջին եւ
երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներին։ Տեսալուսանկարահանող սարքերի օգտագործումը կսահմանափակվի բնակչության բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող հաստատություններում։ Օրինակ, բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպությունների ֆունկցիոնալ ախտորոշիչ կաբինետներում, միջամտությունների սենյակներում, հիվանդասենյակներում, լոգարաններում և սանհանգույցներում տեսալուսանկարահանող սարքերի օգտագործումն արգելվում է։ Տեսալուսանկարահանող սարքեր օգտագործելու դեպքում բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպությունները իրենց կազմակերպության տարածքի տեսանելի հատվածներում տեղադրում են իրազեկման ցուցանակներ։ Իրազեկման ցուցանակները տեղադրվում են այնպես, որ տեսանելի լինի մինչև տեսահսկման տարածք մտնելը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը նախագծի մշակման ժամանակ իր առաջարկությունները ներկայացրել է, որն Ստանա Հիտավանեսյանի ընդունվել է նախագիծը մշակողների կողմից։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։